Ոչ թե ասում ենք չարախնդարու համար, ասեցի արդեն կարծիքը իր մասին. Գրագետ կրված տղա է. Մարդկային տեսքով. Բայց այսպես մի բանը պետք անել, չի լինում կանգնացնել սպանությունների այս ամբողջ շարքի բանակում, որպեսզի մենք կարողանանք կանգնացնել այս սպանությունների շարքը, ես առաջարկում եմ, որպեսզի ինքը սրանով մի առանձին անալիտիկ բաժին բացանի, որը կբացահայտի հիմքերը, պատճառները, դրվակ առ դրվակ, ինչու են եղել այս սպանությունները. Սկզբից ասենք, թե այս սպանությունները վերագրում են սուիցիդի. Հետ տեսան, որ այդ սուիցիդով էլ չեն կարողանում տեղավորվել. Մեկը սպանում են իրար, սպանում են ինչու համար. Սրա մասին բազմիցս ասել ենք, սպանում են բանակում իրար, որտև բանակում տիրում են կալանավարի բարքեր, որտև բանակում միջև այսօր ծանրոցին տուլիկ են ասում, որտև հավաքող գումարին ասում են պատագրև, որտև բանակում երեխաներից գումարներ են հավաքում, ուղարկում են տարբեր գողական կազմակերպությունների միավորումների, ապշագին են միանում։ Իսկ ինչ է պետք անել, այս ամեն ինչը կանգնացնելու համար։ Ես շատ կարճ, հակիրճ, ուղիղ մի առաջարկություն ունեմ, շուտափույթ անվտանգության համակարգում բաց անել բաժին, որը կզբաղվի բանակում օպերատիվ հետախուզական գործնեություն կծավալի, որի արդյունքում եւ որ հրամանատարները բացակա են, գիշեր ընդեղ խուժանն է ու գողականն է տիրում, այդ ամեն ինչը կբացահայտվի եւ սպանությունները կկանխվեն։ Հա, եթե ավելի լայն ասեմ, այո, այդ օպերատիվ ապարատը պետք է բանակում իրավունք ունենա հավաքագրումներ կատարելու, այսինքն պետք է ստեղծի գործակալական ցանց, որտեղ չկա գործակալական ցանց, որտեղ չկա ներքին հաղորդագրություն, ընդեղ կլինեն սպանություններ, կտիրեն գողական բարքեր, ինչ որ կա, եկեք արամատախիլ անենք, հետո այդ բաժինը փակենք։ Եթե այդ բաժինը ձեզ հիշեցնում է սովետական միության ժամանակ գործող հատուկ, այսպես կոչած ասաբիստներին, ապա սխալված կլինեք։ Նման բաժին գործել է, նման գործնեություն ծավալել են դեռ Ցին դինաստիայում, որտեղ առաջի հավաքագրումներն են կատարել, ինչպես Թշնամու բանակից, այնպես էլ սեփական բանակի ներսում։ Ներողություն, ավարտում եմ միտքս։ Որպեսզի մենք այս ամեն ինչը կանխենք, այս սպանությունները, հա, կանգնացրեցի մարդունեցներին, նորից եմ կրկնում, վաղը չեք կանգնացնելու, վաղ կգան կհասնեն Երևան ու վատ կլինի։ Այս հայ ժողովուրդը արդեն զզվել է ձեզանից երեխա կորցնելուց։ Երբ որ պատերազմի դաշտում երեխա են կորցնում, ծնողը բաց լայն ճակատով է մանգալիս, իր որդին զովել է հանուն հայրենիքի, վա ինչ ասեն խեղճ մարդիկ, որոնց երեխաներին հոշոտում են հենց այնպես խաղաղ պայմաններում։ Առաջարկում եմ նույն Սեյրան Օհանյանին, թող շտապ այդ իր հսկայած ծավալ, այդ անճորնի ապարատից, Պենտագոն ենց շենքը կոչում, հսկայական մի հատ անիմաստ անծարեցի շենքը, ես մտածում եմ, որ այդ շենքում էլ կան համապատասխան բաժիններ, որտեղ լցված են տարբեր տեսակի սպաներ, թող դրանց հանի ինսպեկցիոն, ուղիղ ստուգումների ուղարկի։ Չէ որ Հայաստանը դա Ռուսաստան չի, որ աշխարհի 1/6-րդն է, դա ընդամենը մի երկիրը, որի հարավից հյուսիս կարող է նույն Սեյրան Օհարյանը մեքենայով անցնել 5 ժամում։ Եվ այս պարագայում անտեր-անտեր թողել, որ մի հատ տգետ, տհաս, հրամանատար գողական սեմանի բանակում առնվազն հիմարությունն է, որի արդյունքում մենք երեխայի զոտ ենք։